Անիվարտանյան այսօրեմ, պարոն վարչապետ, օրեր առաջ կառավարությունը ընդունեց բանկային գաղտնիքի մասին որոշում, որը բուրն արձագանքի տեղի տվեց, շատ իրավաբաններ և քաղաքական գործիչներ հայտարարում էին, որ կառավարությունը այս քայլին գնացել է քաղաքական դրդապատճառներից ելնելով, իսկ տնտեսագետները պնդում են, որ այս որոշումը կարող է բերել Հայաստանից գումարների դուրսանման։ Ի վերջո դուք կպարզաբանեք, ինչու կառավարությունը գնաց այս քայլին, և հնարավոր է, որ որոշումից հետ կանգնի և ազգային ժողով չուղարկի այս որոշումը։ Շնորհակալություն։ Ոչ, հնարավոր չէ, որ հետ կանգնի և այս որոշումից բան անի, ազգային ժողով չուղարկի, և բոլոր նրանք, ովքեր այս որոշման հետ կապված ուղղակի աղմուկ են բարձրացնում, այդ աղմուկը բարձրացնելու հիմքեր չունեն։ Որտեղ մենք ընդունում ենք մի որոշում, ես մի առիթով, երբ որ մենք կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուտներն ենք քննարկում, ես ասել եմ, որ Հայաստանում, օրինակ, կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուցիոնալ մակարդակով, մենք, օրինակ, տենց մոտավորապես ասել եմ, պետք է սկանդինավյան երկրների մակարդակի համակարգ ունենանք։ Եվ որևէ մեկը կարող է բացատրել, որ եթե այդ համակարգը գործում է սկանդինավյան երկրներում, եվրոպական այդ երկրներում տնտեսությունը ինչի՞ չի փլուզվում։ Եվ հաջորդը, ես կառավարության նիստում եմ ասացի, ես չեմ պատկերացնում, որ կոռուպցիայի դեմ կիսապայքար պիտի լինի։ Կոռուպցիայի դեմ պետք է լինի լիարժեք պայքար։ Բայց մյուս կողմից էլ հանրությունը ասում է, բա ինչի, բա թալանածը ինչի՞ չեք հետ բերում։ Չէ, ճիշտ է ասում։ Չէ, հետ բերում ենք, բայց ինչի՞ բավարար տեմպերով հետ չենք բերում։ Որտեվ կան բազմաթիվ այդ կոռուպցիոն համակարգը, որ ստեղծվել է, հոնեն չի ստեղծվել, ինքը իր համար լիքը օրենքներ ու սահմանափակումներ ա, չէ՞ ներել, որ դուք որպես լրագրող, մենք բոլորս չկարողանանք հասանելիություն ունենանք և ամբողջական պատկեր տեսնենք։ Բա որ ասում էին, բա Սաշիկի փողերը ուր ա, որի մասին ասում էինք։ Չնայած ես վերջերս իրադարձություններ են իհայտ գալիս, որ ես գալիս եմ եզրակացության, որ Սաշիկի հետ ընտանիքի ամենա ամեղ դեմքն ա։ Բա պտի հետա քննենք լիարժեք, բա ինչ պետք ա անենք։ Աղմուկ էլ թող չբարձրացնեն, այդ օրենքը ընդունվելու ա, և կոռումպացված փողերը մինչև վերջին կոպեկը հետ են բերվելու Հայաստանի պետական բյուջե, և ծառայելու են Հայաստանի բանակին, Հայաստանի անվտանգությանը։ Արցախում այս հետ բերված գումարները ծառայում են Արցախում զինվորականների բնակարանային խնդիրների լուծմանը։ Մենք խոստացել ենք, ես զինվորական թոշակառուների մասին խոսքը, մենք խոստացել ենք, որ Արցախում մինչև 2023 թվականը ներառյա պաշտպանության բանակի բոլոր զինծառայողների բնակարանային խնդիրները պետք է լուծենք։ Այսինքն այն զինծառայողները, ովքեր հերթագրված են բնակարան և տասնյակ տարիներով չեն ստացել, իրանք մինչև 2023 թվականը մենք պետք է բնակարան, ու դա մեծ խնդիր չի։ Մեծ խնդիր, մեր հաշվարկներով մոտավորապես 25 միլիարդ դրամի պատմությունը։ Եվ այն մարդիկ, ովքեր այդ խնդիրը պետք է վաղուց լուծած լինեին, և չեն լուծել, իրենց եղբայրների և փեսաների գրպաններն են լցրել, հիմա էլ բանկային գաղտնիքի հետև են թաքնվում։ Այո, բանկային գաղտնիքը այդ մասով, այդ չի նշանակում, որ բոլորի բանկային գաղտնիքը վերացվում է։ Մի քանի ֆիլտրեր են դրված, գլխավոր դատախազ և այլն, դատարանի որոշում, այսինքն անհիմն հո չեն կարող գնալ բոլորի բանկային գաղտնիք, եթե դրա համար չլինեն շատ լուրջ հիմնավորումներ, մենք չենք կարող դա անել, մենք ոչ մի, այսպես ասած, կոռուպցիայի հետ չառնչված մարդկանց բանկային գաղտնիքը չենք կարող բացել, որտեվ այնքան ֆիլտրեր կան, որ դա անհնար է, բայց այն մյուսներինը, ովքեր այս ընթացքում հաջողությամբ ճողոպրել են բանկային գաղտնիքի միջանցքներով, պետք է բռնենք և բերենք պատասխանատվությանը։